Խոսքս ուզում եմ նաև ուղղել գործարարներին։ Հարգելի գործարարներ, դուք ստեղծող, արարող մարդիկ եք, որ բարիք եք ստեղծում։ Բայց շատ հաճախ ձեր լռությունը, անտարբերությունը, որոշների դեպքում այս չարիքի իշխանության վերարտադրության օժանդակությունը շատ թանկ է նստելու մեր պետության և տնտեսության համար։ Հիշեք միշտ, Արևմտյան Հայաստանում ունեինք խոշոր առևտրականներ, խոշոր գործարարներ, հայ մեծահարուստներ։ Նույնը ունեինք Արցախում։ Ո՞ւր են հիմա մեր ունեցվածքը, ո՞ւր են այդ մարդկանց ունեցվածքը։ Հետևաբար մի վախեցեք այս չարիք իշխանությունից, մի ասեք կարծիք հայտնենք, բիզնես կկորցնենք։ Այդ բիզնեսը, եթե այս չարիքին չհեռացնենք, մնալու է թուրքերին։